կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Համայնքապետերից էր և նախկին իշխանությունների ժամանակ հանրապետական կուսակցության անդամ էր և Ագարակի քաղաքապետն էր, ի տարբերություն Լիսկայի ժամանակվա այդ մարզպետության, այս անձնավորությունը բավականին հավասարակշռված, բավականին պետական մոտեցմամբ, հայրենասիրությամբ երբևիցե իմ գործունեության ժամանակ ես նրանից ոչ մի թեպետ մենք հակառակ դաշտերում էինք, հակառակ կողմում էր նա գործում, հակառակ, այսինքն ես ընդդիմադիր էի, նա իշխող կուսակցության անդամ էր, բայց այնուամենայնիվ կարող եմ ասել, պնդել, որ եզակի էր համայնքի ղեկավար, ով և համայնքում էր հարգված և հարգված էր նաև իր կուսակցության ընդդիմախոսների կողմից։ Այսինքն նույնիսկ այն պարագայում, երբ ես կարող էի ունենալ խնդիրներ Սուրիկ Խաչատրյանի հետ, նա նույն այդ դեպքում էլ ինքը իր դիրքերում, պարկեշտ դիրքերում մնում էր։ Եվ սա այն փաստն է, որ այսօր այս մարդը, ով զենքը ձեռքին, նաև այս 44-օրյա պատերազմի ժամանակ ստացել էր վիրավորում, շարունակել էր ոչ միայն պատերազմի ժամանակ, այսինքն բուն պատերազմական գործողությունների 44-օրյա պատերազմական գործողությունների ժամանակ էր մասնակից եղել, այլ նաև շարունակում էր, երբ արդեն սկսում էին հանձնել Սյունիքը։ Հիմա այս պայծրությամբ մենք կարող ենք ասել, պնդել, որ մենք գտնվում ենք պատերազմի մեջ։ Ես մի քանի օր առաջ էինք այս տաղավարում խոսում, այդ պահին կրակահերթեր էին երասխում, և այս պահին էլ հիմա մենք խոսում ենք, չենք բացառում, որ նորից թշնամին հարձակվում է և թշնամին այս պահին գտնվում է մեր հողի մեջ։ Եվ երբ դու պատերազմի ժամանակ կալանավորում ես այն մարդկանց, ովքեր դիմադրություն են ցույց տալիս, ովքեր որ զենքը իրենց ձեռքում, երբ չկան սահմանված դիրքեր, կահավորված դիրքեր, իրենք են նախաձեռնում այդ դիրքերի և կահավորումը, և սահմանումը, և դիրքերի պահումը, զենքը վերցրած իրենց ձեռքում հերթապահություն են իրականացնում, սա նմանվում է արդեն նրան, որ գնդապետը հարգարժան լավ նշեց սիոնիստներին, տրոցկիստներին, եկեք չմոռանանք Բաթումի պայմանագիրը, որտեղ ինչ էր նշված, որ մենք չպետք է ունենանք ֆիդայական ջոկատներ, զինված ուժեր, դեռ ավելին, 10,000-ից միլիցիա, պետք է նաև հարկ եղած դեպքում Թուրքիան գա մեզ օգնության, եթե լինեն Հայաստանում, այո, Հայաստանում եթե լինեն իշխանության դեմ ինչ-որ խժդժություններ։ Նաև ես հիշեցնեմ ներեցեք որպես պատմաբան, որ այդ պայմանագրով Թուրքիան կարող էր Հայաստանի երկաթգծերով և ճանապարհներով անարգել իրենց վերահսկողությամբ։ Հիմա շարժվել։ Կարող ենք ասել, այդ 100 տարի առաջվա, շուրջ 100 տարի առաջվա 1918 թվականի Բաթումի պայմանագիրը, որը հավանաբար այդ գործարքի, թե ինչպես բերեցին իշխանության Նիկոլին, 18 թվականից դա այդ պայմանագիրը, որը անօրինական է, թե միջազգային իրավունքի տեսանկյունից, թե ընդհանրապես այդ պայմանագրի ստորագրումը, դա անօրինական է և հետևաբար այս անօրինական պայմանագրի կյանքի կոչելը ոչ այս պահին փաստաթղթով, այլ բանավոր պայմանավորվածություններով իրականացվում է այս գործող իշխանությունների կողմից իդեմս և ի գլխավորությամբ Նիկոլի։ Մենք սա տեսնում ենք, այլ կերպ բացատրել մենք չենք կարող։ Հիմա Արցախը ամբողջությամբ հանձնված չէ։ Մեր մեծ ամռավին, ինչպես ասում էր, Արցախը դա փոքր Սյունիքն է։ Այսինքն գլխավոր Սյունիքը պետք է հանձնվի։ Գլխավոր Սյունիքը այսօր թուրքերի պայմանավորվածությունների ներքո պետք է այդ գլխավոր Սյունիքի իշխանությունը փոխանցել Թուրքին։ Հիմա իշխանությունը փոխանցելու համար ինչ պետք է արվի։ Ընտրված համայնքապետեր են, 4-ն էլ, այսինքն իշխանություն են ներկայացնում,
տեղական ինքնակառավարումը նույնպես պետության ամենակարևոր բաղկացուցիչ մասերից է, որովհետև նաև տեղական ինքնակառավարմամբ ենք մենք բանեցնում իշխանություն, այս հայկական իշխանությունը, ազգային իշխանությունը, անկախ նրանից այս մարդիկ ինչպիսի վարքագիծ են ունեցել նախորդ իշխանությունների ժամանակ, ինչպիսի թերություններ ունեն, ինչպիսի բացթողումներ ունեն, ինչպիսի սխալներ ունեն, այս քրեական հետապնդումները թուրքական հետապնդումներ են։ Եթե մենք նախորդ իշխանությունների ժամանակ բախվում էինք քաղաքական հետապնդումների, քաղաքական բռնաճնշումների, սա այլևս պետք է մենք ձևակերպում տանք այս ամենին, որպես թուրքական հետապնդում, թուրքական, թշնամական, քաղաքական, կոնկրետ այս մարդկանց կալանավորելը, ուրիշ կերպ չեմ կարող բացատրել, բայց մյուս կողմից էլ հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրավական տեսանկյունից չափանիշների գնահատմամբ սա նաև քաղաքական հետապնդում է, այսինքն Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը հստակ բանաձև ունի, որտեղ ստանդարտ է այդ բանաձևով նշվում են այն չափանիշները, որով կարող ես ասել, որ տվյալ անձի նկատմամբ տեղի է ունենում քաղաքական հետապնդում։ Այդ չափանիշների գնահատմամբ ներքո մենք կարող ենք ասել, որ սա նաև քաղաքական հետապնդում է։ Եվ այստեղ ցավալին այն է, որ Անժելա ջան, դուք լրագրող եք, ես ձեզանից շատ շնորհակալ եմ, որ այս հարցը բարձրացնում եք։ Ես փաստաբան եմ եւ այո, քաղաքական գործունեություն եմ ծավալում եւ նաեւ իրավապաշտպան եմ։ Եվ ցավը նա է, որ բազմաթիվ իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ նախորդ իշխանությունների ժամանակ, երբ տեղի էր ունենում քաղաքական հետապնդումներ, նրանք հանդես էին գալի հայտարարությամբ, գնահատական էին տալիս։ Ես հիմա բառացի անվանական պետք է իրենց նշեմ։ Ես նշեմ, օրինակ Transparency International կար Սոնա Այվազյան, որը միշտ արձագանքում էր։ Սոնա ջան, ուր եք։ Մեր հայրենիքը մեզանից ստանում են, մեր երեխաներին կոտորեցին։ Կարող եմ ձեզ ասել, ում համար հայրենիք, ում համար չգիտեմ Ուրեմն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները պետք է այդ ստանդարտների ներքո գործեն։ Թքածուները քաղաքական այդ կառույցները, Տիկին Պոստանջան, հիշում եք, շամպոչը կտրել են, բոլորդ հասեք, շամպոչը չկա, հիմա շարունակեմ, ականջը կտրել են, թուփը կտրել են, շարունակեմ, հիշում եք ինչ է եւ հիմա շարունակում եմ։ 10 դրամը ճանապարհների։ Ժաննա Ալեքսանյան, որտեղ եք, Տիկին Ժաննա, ես ձեզ ճանաչել եմ որպես իրավապաշտպան, որպես անկախ իրավապաշտպան, որպես իրապես մարդու իրավունք, այո, հիմա բանակը այսօր քանդում են, մեր սահմաններին թուրքը ինչ ուզես անում է, մարդու իրավունքները ոտնահարում է եւ այն մարդիկ, ովքեր դիմադրություն են ցույց տալիս, այդ մարդկանց կալանավորել են եւ դուք լռում եք։ Մի վարքյան մի քանի անուններ տամ ավարտեմ, դուք ձեր մտքում պահեք, որ ընդհատվի ձեր նաեւ չմոռանաք ինչ եք ուզում ասեիք։ Մյուսը Արտուր Սակունց։ Քո հայրենիքն են, ճիշտ է, դու Շաումյան, Գետաշեն կորցրել ես, բայց Արցախը քո արմատներն են։ Թուրքերին են հանձնել Արցախը։ Հիմա էլ են շարունակում հանձնել։ Այդ դու հիմա ապրում ես ճիշտ է Վանաձորում, բայց դա ոչինչ չի նշանակում։ Չէ՞ որ դու մարդու իրավունքներ պաշտպանող հասարակական կազմակերպության ղեկավար ես։ Քո այդ ղեկավարած հասարակական կազմակերպության կանոնադրության մեջ առաքելություն է նշված։ Այդ առաքելությունը ինչու՞ չեք կատարում։ Կարող եք մենք հասկանալ, որ այդ առաքելությունը դուք կատարեցիք միայն մինչև 2018 թվականը եւ 18 թվականից հետո, երբ մարդու իրավունքները զանգվածաբար Հայաստանում խախտվում են, դուք լռում եք։ Կարող եք այսպես ենթադրել, որ դուք եք թուրքական լիրա ստացել, դրա համար եք լռում։ Շատ այս կարող եմ թվարկել, որովհետև ժամանակին ես իրենց հետ
համագործակցել եմ, ժամանակին արդարության համար եմ համագործակցել, մարդու իրավունքների համար եմ համագործակցել, եւ այդ մարդու իրավունքները նրանք ունիվերսալ են, նրանք չեն ճանաչում այդ մարդու իրավունքը, որը նախկինում խախտել էր պարոն Ջանգիրյանը, կամ հանրապետական կուսակցության անդամ էին, ես դրանք չէի մտածում, որ այդ մարդիկ այն ճամբարից են, հետևաբար, եթե նրանք ճամբարափոխ են եղել եւ այդ ընթացքում նրանց մարդու իրավունքները ոտնահարվում են, ես պետք է լռեմ, բայց դուք հիմա դա եք անում, մենք չենք լռել, ես չեմ լռել, բայց դուք հիմա լռում եք։ Ես ուզում եմ մի բան հիշեցնեմ ձեզ։ Այ երբ Սերժ Սարգսյանի օրոք 282 զինվոր էր մահացել, ամեն օր մամուլը սկսվում էր ձեր թվարկած իրավապաշտպան կազմակերպությունների անդամների հոխորտալից խայտառակ ելույթներով պաշտպանում էին զոհված զինվորներին։ 7000 մարդ է զոհվել։ 10000, ինչու 10000։ 3000 անհայտ կորած կա։ Ուր են իրենց ձայնը։ Ավելի սարսափելի բան ասեմ։ Պատերազմից հետո 5-ը զոհ ունենք։ Ներեցեք 5-ը գերեվարվել են, եկել են դիրքերից վերցրել տայլա թուրքը։ 2-ը մարախուղի մեջ կորել են մինչև հիմա ես ճակատագիրը անհայտ է։ Տասնյակ վիրավորներ ունենք։ Տասնյակ զոհեր ունենք պատերազմից հետո։ Ով է ձայն բարձրացրել։ Շատ լավ հիշեցրեցիք, շարունակեմ։ Արտուր Սակունցը 2016 թվականի քառորյա պատերազմի վերաբերյալ հրապարակել էր զեկույց։ Բավականին ապացուցողական հենք ունեցող զեկույց էր։ Հարգելի Արտուր, ինչու չես հրապարակում հիմա զեկույց 44 օրվա պատերազմի վերաբերյալ։ Շուտով կլռանա 1 ամսից կլռանա 1 տարին 44 օրյա պատերազմի։ Ինչու չեք հրապարակում զեկույց։ Ինչու չեք ահազանգում, որ մինչև այսօր հայ հանրությունը ժողովուրդը չգիտի որքան զոհ ունենք, պաշտոնական թիվ կա որքան զոհ ունենք։ Դուք ասում եք 10000, ես կասեմ 20000։ Ես հիմա ուզում եմ քեզ հղել մի հարց եւս։ Մենք ունենք գերիներ։ Գերիների նկատմամբ տեղի են ունենում կտանքներ եւ գերիների նկատմամբ տեղի է ունենում դատական գործընթաց Բաքվում։ Ինչու եք լռում։ Ինչու այդ ամենի վերաբերյալ զեկույցներ չեք հրապարակում։ Չեն տալիս։ Ես կարող եմ հիմա այդպես մտածել, չեմ ցանկանում մտածել ոչ Ժաննա Ալեքսանյանի վերաբերյալ, արմատներով Արցախցի, ոչ Արտուրի վերաբերյալ, ոչ Սոնայի վերաբերյալ եմ ցանկանում մտածել, որ ինքն էլ է թուրքական լիրայի այդ ազդեցության ներքո լռում, չեմ ցանկանում։ Այդ իսկ պատճառով ակնկալում եմ, որ ձեր բոլոր ջանքերը, միջոցները պետք է ուղղված լինեն դրանց։ Եթե ոչ, միևնույն է, այս իշխանությունը, այս թուրքական չի կարող երկարատևել։ Միևնույն է փոխվելու է, լինելու է ազգային իշխանություն, լինելու է ժողովրդավար իշխանություն եւ ժողովրդավար իշխանությունը անդրադառնալու է այս բոլոր խնդիրներին։ Գիտեք, եթե ժամանակին մի վարքյան էլի 1.5 միլիոն մարդ գնաց այս 30 տարիների ընթացքում Հայաստանից գաղթեցին։ Դա շատ վատ է, դա հավասարազոր էր սպիտակ ցեղասպանությանը։ Բայց երբ թուրքը ցեղասպանություն է իրականացնում եւ մեզ հայրենազրկում են եւ դուք որպես իրավապաշտպաններ լռում եք, դա նույն հանցակցությունն է, որովհետեւ դուք էլ ունեք պարտականություններ։ Տիկին Պոստանջան, ես ձեզ խնդրելու եմ դուք չհեռանաք, ուղղակի ձեր տեղերով բա, որտեղ մենք միասին ենք այս նախաձեռնությունը, այո, ձեր տեղերով խնդրեմ, որ ես նորից ասեմ մենք ինչի համար ենք հավաքվել։ Այսօր հայրենիքի պաշտպան սիմվոլները ձերբակալված են, Սյունիքի փրկության սիմվոլները ձերբակալված են եւ այսօր պարտության սիմվոլ խորհրդանիշները նստած են ազգային ժողովում եւ շարունակում են, չէ՞, շարունակում են ղեկավարել, իշխել եւ այլն եւ այլն։ Խնդրեմ, պարոն Համասյան, տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքով հստակ տրված է համայնքի ղեկավարի իրավասությունները։ Եվ այն քրեական գործերը, որոնք հարուցվել են համայնքի ղեկավարների նկատմամբ, դրանք ոչ մի իրավական հիմք չունեն, որովհետև այո, բարձր որ կեղծ շինծու բան է, որովհետև
ավականու որոշումները անգամ դատական կարգով չեն կարող փոփոխության ենթարկվել կամ պատժվել։ Իսկ համայնքի ավականու որոշմամբ վարձակալությամբ են տրվել հողեր, որը ըստ Նիկոլ Փաշինյանի իրավական ճորտերի որոշմամբ էական վնաս է հասցվել պետության շահը։ Ես ուզում եմ հիշեցնել, սիրելի ժողովուրդ, 250 դպրոցի տնօրենի նկատմամբ քրեական գործ էր հարուցվել։ Ինչ եղան այդ քրեական գործերը։ Դպրոցի տնօրենները դարձան Նիկոլի ճորտերը եւ դրանով ավարտվեց։ Լավ, դպրոցի տնօրենները հասկացանք։ Կրթական ամբողջ համալիրը ոչնչացրեցիք, բայց լավ, ամբողջ մի աշխարհի դիմադրականություն ինչու եք ոչնչացում։ Դրա պատասխանը տալու է Սյունեցին, ով անտեղ ապրում է։ Թուրք այսօր զենքով կանգնած է Սյունիքում։ Ես ասել եմ եւ հիմա ասում եմ, թուրքական դիրքերից մինչև Մայրուղի, մինչև բնակավայրերը 5-6 կիլոմետր է, 8 կիլոմետր, 10 կիլոմետր է, որոնք ճանապարհներով կապված են եւ որոնք չեն վերահսկվում հայկական զինված ուժերի կողմից։ Եվ օզարմանք երկու խորհրդականները, որոնք պատերազմի ժամանակ վարչապետի գերագույն հրամանատարի խորհրդականներ էին, հերթով նշանակում են պաշտպանության նախարար, որոնք ոչինչ չեն արել, այսինքն ներեցեք, արել են հանուն թուրքերի հաղթանակի։ Նշանակում են պաշտպանության նախարար, համայնքի ղեկավարները, ովքեր Տիկին Փոստանջյան շատ ճիշտ ասացիք, ովքեր դիմադրություն են մեծ Սյունիքում կազմակերպել, նրանք կալանավորվում են։ Եվ օզարմանք, ամբողջ մի կառավարություն, իմ քայլական ոհմակ, որը նպաստեց պարտության, այսօր հոխորտում են հերոստայի նկատմամբ, դավաճաններ են նշանակում, այն դեպքում, որ ոչ ոք պատասխան չի տալիս։ Մի քանի փայլուն գնդի հրամանատարներ, կորպուսի հրամանատար Խաչատուրովը հեռացվեցին բանակից, որովհետև խանգարում էին թուրքերին եւ դավաճան ճիվաղ ոչնչություններով պատերազմի ժամանակ ոչինչ չէին արել, նշանակում են բարձր պաշտոնների, ովքեր այս պարտության հիմնական մեղավորներն էին։ 4 միլիարդ պետական բյուջեից փող է կորել։ Մեր պետական պարտքը ավելացել 4 միլիարդով առանց արդյունքի։ Դա ոչ մեկին քրեական 4 միլիոնի համար քրեական գործ են հարուցում հերոստայի նկատմամբ։ Ես մի փոքր ավելացնեմ։ Ուրեմն նախ եթե նույնիսկ հիմքեր կան հետապնդում իրականացնելու համար, նախնական կալանքը պետք է լինի բացառիկ միջոց։ Այս մարդիկ պատկերացրեք, երկիրը գտնվում է պատերազմի մեջ, թուրքը եկե մտել է, պաշտպանում են բնակչությանը թուրքից, զենքը ձեռքին գործում են, ընտրված մարդիկ են, այսինքն պատահական մարդիկ չեն, որ կարող են փախնել, կորել եւ այլն, խուսափել նախաքննությունը իրականացնելու այդ մարմնի գործողություններից, հետագա պատժից եւ այլն։ Այս մարդիկ հստակ այնպիսի վարքագիծ ունեն, որ կալանավորման ենթակա անձինք չեն։ Այսինքն իրավաբանության մեջ կալանավորումը, նախնական կալանքը, դա բացառիկ միջոց է։ Այս անձանց վարքագիծը իմանալով դատարանը եւ այս մարդկանց կենսագրությունը իմանալով եւ նաեւ հիմնվելով փաստական տվյալների վրա իրենց վերաբերյալ, իրենց այս անձանց վերաբերյալ ուղղակի պարտավոր էր մերժել կալանավորումը։ Այսինքն այդ միջնորդությունը, որը ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնի կողմից, դատարանը պետք է մերժեր։ Ակնհայտ է, մենք տեսնում ենք, որ սա պատվերով կալանավորում է եւ իրավական տեսանկյունից անօրինական է։ Գործի նպատակ չէ եւ նպատակը հասկանալի է։ Ինքը հենց այդպես էլ ասեց, որ ես այո այդ պայմանագիր է ուզում կնքել եւ այլն, որ համաձայնագիրը, որով պետք է 100%-ով կնքելու 100%-ով կնքելու է, այսինքն ինքը իր համաձայնությունը նաեւ իր տերերի մոտ հրապարակավ հայտնել է եւ ինքը ունի նաեւ թույլտվություն իր տերերից բոլոր խոչընդոտները, որը գոյություն ունեն, անկախ նրանից դա օրինական է, անօրինական է, ինչ եղանակով է լինի,
ինքը այդ խոչընդոտների դեմ պետք է առնի։ Ասենք, չգիտեմ, ժողովուրդները, մտավորականները, падգամավորները, քաղաքացիները չեն հասկանում, որ սա ծանր վիրավորանք, անարգանք։ Անժելա ջան, ես երբ որ այն մարդիկ, ովքեր որ ասել են, չենք տալու մեր հողը, չենք հանձնելու, այդ տղաները այսօր փակված են, չէ՞, ես կարծում եմ ցանկացած նորմալ ինչ-որ մարդ պիտի ամոթի խայտարակության խորը բանը։ Դուք գիտեք, որ ես պարբերաբար նստած հանգիստ, չգիտեմ, ոչ ջանդամում, դա ազգային ժողով կլինի, տանը կլինի, որտեղ կլինի նստած են, իսկ այս տղաները այսօր հենց նրա համար, որ ասել են զենքը վայր չեն դնելու, պահելու ենք այդ տականքները, ձեզ թույլ չենք տալու, հողը հանձնեք, իրենք այսօր փակված են։ Ես պարբերաբար գիտեք, գնում եմ Սյունիք, առանց Սյունիքի այսպես կյանքս լիարժեք չի կարող լինել եւ ժողովուրդը ինչքան էլ մենք ժողովրդին ասենք, որ ճիշտ որոշումներ չի կայացնում, ճիշտ չի կողմնորոշվում, կարիք ունի առաջնորդության։ Այսինքն ինքը հասկանում է, որ իր լիդերներին, նույն Սյունեցին հասկանում է, որ հանիրավի հանիրավի այս մարդկանց կալանավորել են։ Բայց դրա հետ մեկտեղ իրենք նաև չունեն գլխատվել է, չէ՞, Սյունիքի պայքարը թշնամու դեմ, հիմա իրենք պահանջում են նաև առաջնորդություն։ Այսինքն այդ առաջնորդությունը եւ ձևերը եւ մեթոդները եւ մեխանիզմները արդեն պետք է կյանքի կոչվեն քաղաքական նաեւ հասարակական վերնախավի կողմից դա տեղի չի ունենում։ Այո, դա կատիկի Պոստանջան, ես դրա մասին ասում եմ աշուր, բայց ամեն մի քաղաքացի մտավորական ինքը հիմա այդ ամեն մի քաղաքացի, ինչպես դուք նշեցիք նոր, որ շապիկները հակակ գնացիք, բայց ազատության մեջ չեն, չեն անել, հիմա ոչ միայն պետք է շապիկ հակնել գնալ, շապիկն էլ է պետք, դա ես չեմ մերժում, որ պետք է հակնել ժամանակին, ոչ մեկ շապիկ չէր հակնում քաղբանդարկյալի համար, ես էի շապիկ հակնում եւ իրավապաշտպանության ճանապարհը նոր քայլող Վարդգես Գասպարիներ կողքս կանգնում, շապիկ հակնում, որին իդեպ նույնպես ունեմ խոսք ասելու, որովհետև իրավապաշտպանությունը հայրենիքը մարդիկ կարող են իրենց համար հայրենիքը կամ չգիտեմ ինչպես են պատկերացնում, Թուրքիայում էլ են մարդու իրավունքները ոտնահարվում, թուրքերի մարդու իրավունքներն էլ են ոտնահարվում։ Հիմա այս մարդիկ, որ ճանապարհ էին անցնում եւ ասում էին, որ իրենք գնում են մարդու իրավունքների հարգման ճանապարհով, Վարդգես Գասպարիին ես լավ չեմ ճանաչել, բայց երբ իր նկատմամբ Նուբարաշենք հրակատարողական հիմնարկում տեղի էին ունենում բռնություններ, ես դրա մասին բարձրաձայնում էի։ Հիմա ուր եք, եւ դա եթե քո համար հայրենիքը կապ չունի կամ իշխանությունը կապ չունի ազգային պատկանելությունը իշխանության, բայց մարդու իրավունքները չի ճանաչում այդ ամենը։ Ես ուզում եմ խոսքը ասեք եւ փոխանցում։ Գիտեք, այսօր 16 ազգային ժողովի 16 падգամավորների նկատմամբ, անդիմադիր падգամավորների նկատմամբ քրեական գործեր են հարուցված։ 16 այս 4 այդ համայնքի ղեկավարները այսօր պարզապես իրավիճակի եւ իրադարձությունների ամենակրիտիկական կետում են, առանց որոնց մենք կորցնենք Սյունիքը։ Դրա համար մենք անդրադառնում ենք այս տղաներին կալանավորված են, բայց 16-ի նկատմամբ, այսինքն Նիկոլ Փաշինյանը իրականացնում է տերրոր մինչև վերջ, որպեսզի կարողանա իր դավաճանական քայլը մինչև վերջ անցկացնի։ Եվ Պոստանջան, ես ձեզ համարում եմ շատ խելացի եւ հիմ փորձառու քաղաքական գործիչ, բայց զարմանում եմ ձեր միամտության վրա։ Դուք նայել եք այդ ձեր թվարկած իրավապաշտպան կազմակերպությունները ինչքան փողեր են ստացել եվրոպական կառույցներից։ Քանի միլիոնավոր դոլարներ։ Ես ունեմ այդ ցուցակը ինձ մոտ։ Կարող եմ բերել 100,000-ավոր դոլարներով։ Եվ այդ պատվերով կռնչոցները հայոց բանակի հայ հասարակության դեմ դրանք փողով արված կռնչոցներ էին, որոնք քանդեցին մեր ազգային հիմքերը։ Շատ լավ, հիմա եկեք կարող է բաներ կային, որ պատվեր եղել են, բայց
նրանք իրենց Այսօրը ցույց է տալիս, որ դա եղել է պատվեր։ Եթե իրենք պատվերով արած չլինեին, այսօր էլ հայրենիքը կորսելու համար խոսեին։ Ինչ է խանգարում իրենք բարձրացնեն հարցերը։ Օրինակի համար ինչն է խանգարում, որ իրավապաշտպանները բարձրացնեն հարց։ Հարգելի պետություն, դու պարտավոր ես ասել ինչքան զոհ ենք ունեցել։ Ես ասեցի արդեն, թուրքական լիրան իրենց լրացրել է։ Ես արդեն ասացի։ Այսինքն դուք ընդունում եք, որ այդ փողով պատվեր է եղել։ Եվ այն ժամանակ եւ հիմա։ Ես այն ժամանակ չեմ կարծում, որ պատվեր է եղել, որովհետեւ նրանք նաեւ ճշմարտությունն են բարձրաձայնել, այդպես չի եղել։ Իսկ հիմա ինչու ճշմարտություն չեն բարձրաձայնում։ Հիմա ճշմարտությունը ավելի սարսափելի եւ ազգակործան է։ Սարսափելի է եւ հիմա գերիշխում է թուրքական լիրան։ Ես հենց այնպես չասեցի։ Արտուր Սակունց 16 թվականին դու կազմել էիր զեկույց 4 օրյա պատերազմի վերաբերյալ։ Բավականին հաղթական պատերազմի։ Ապացուցողները այնքան արդեն զզվելի են, արդեն չարժ է, որտեղ մենք տեսանք այս 3 տարվա ընթացքում իրենք ինչպես իրենց պայծեն։ Մի նախադասություն լսել եք այս մարդկանց մասին։ 4 համայնքապետ այսօր կալանավորված են։ Մի բառ լսել եք։ Որը պատահական չէ, 19 հայ գերի է կտանքներից մահացել ադրբեջանական բանտերում, մի հատ ձայն հանել են։ Գեներալ Մանվելի վերաբերյալ, որին նույնպես ես եղել եմ հակադիր ճամբարում, ճանաչում եմ ազգային ժողովի պատգամավորության գործնեության ժամանակահատվածից անձնապես, բայց այն, որ նրա նկատմամբ տեղի էր ունենում այդպիսի քաղաքական հետապնդում կտանքներով զուգորդված, որը բերեց նրա մահվան, այս մասին լռելը իրավապաշտպանների կողմից նույնպես հանցագործություն է։ Դուք այստեղ մնան եկած խոսելու եք, շատ հյուրեր եք ունենալ։ Մի բան ասեմ, ես ինչու եմ հիշատակում այդ իրավապաշտպաններին։ Այդ իրավապաշտպանների վերաբերյալ նաև բողոքներ կգնան այն իրանց նախկին տերերին, ովքեր իրենց հովանավորում էին որպես իրավապաշտպաններ։ Այլևս նրանք դադարել են։ Հիմա մեզ միացավ Գևորգ